Ֆորտունա եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր քաղցկեղի դեմ պայքարի միջազգային օրն է, լոռու մարզում իրավիճակը ուսումնասիրել է Հերմինե Յավրյանը։ Հայաստանի Հանրապետությունում գրանցվող մահերի 85%-ի պատճառը ոչ վարակիչ հիվանդություններն են, որտեղ 19.9%-ը բաժին է ընկնում քաղցկեղից մահվան դեպքերին։ Հիվանդացության ու մահացության ցուցանիշներով ուռուցքային հիվանդությունները զիջում են միայն սրտանոթային հիվանդություններին։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության տվյալներով առաջնակի հաստատված ախտորոշմամբ գրանցված հիվանդների թիվը կազմում է 8372 հոգի, որից 277-ը Վանաձորից ու Հարակից գյուղական համայնքներից են։ 2015 թվականի տարեվերջին օրինակ Հայաստանի Հանրապետությունում ըստ առողջապահության նախարարության տվյալների եղել են դիսպանսերային հսկողության տակ շուրջ 40862 հիվանդներ, որոնցից 1935-ը Վանաձոր և Հարակից գյուղեր։ Տարիքային խմբերը, որոնցում հիմնականում դիմում են, դա 40-ից 60 տարեկանն է։ Հավասարապես չէ զանազանի տղամարդկանց կամ կանանց դիմելության տարբերություն, գրեթե հավասար դիմում են թե կանայք, թե տղամարդիկ ու ցավոք սրտի նաև երեխաները, որովհետև տենդենսը երիտասարդացման ողջ աշխարհում ռուսկային հիվանդությունների համար կա։ Ուրախալի է այն, որ փոքրի շատ է կայունացում են նկատվում, եթե մենք մինչև հիմա անընդհատ արձանագրում ենք ռուսկային հիվանդությունների աճ, հիմա ինչ-որ չափով կարելի համեմատականները տանել դեպի կայունացման։ Եթե 2015-ին առաջին անգամ քաղցկեղը ախտորոշվել է 324 հիվանդի մոտ, ապա 2016-ին նրանց թիվը կազմել է 277։ Դիսպանսերային հսկողության տակ գտնվում է 15 երեխա, որոնցից 3-ը առաջնակի է գրանցվել։ Սա վկայում է թվականակի նվազում։ Նվազման միտում է արձանագրվել նաև մահացության դեպքերի թվում, մասնավորապես եթե 2015-ին գրանցվել է մահացության 188 դեպք, ապա 2016-ին ցուցանիշն իջել է 162-ի։ Հիվանդացությունը կարելի ասել ուղիղ համեմատական է ռիսկի գործոններին, քանի որ ծխախոտի չարաշահումը, ալկոհոլի չարաշահումը, ինչու՞ չէ նաև արդեն ուրբանիզացիայի զարգացմանը, զուգընթաց կենսակերպի փոփոխության, ավելի նստակյաց, ավելի քիչ շարժուն կենսակերպի և անվորակ սննդի օգտագործումը, կարելի ասել կապ է հաստատել նաև չարորակ հնարագույացությունների աճի տենդենցի, այսինքն նպաստում է նաև, որպեսզի այդ հիվանդացությունը բարձրանա։ Տղամարդկանց մոտ տարածվածությունով առաջին տեղում են շնչառական համակարգի չարորակ հնարագույացությունները, թոքերի, բրոնխների, կոկորդի, կանանց մոտ առաջին տեղում է կրծքագեղձը։ Տղամարդկանց մոտ երկրորդ տեղում կարելի արձանագրել շագանակագեղձի քաղցկեղը, իսկ կանանց մոտ ծրական օրգանների, արգանդի վզիկի հատկապես և ձվարանների չարորակ օրոցքները։ Վանաձորին ու Լոռու մարզի մյուս համայնքներին սպասարկող ռուսկաբանական բաժանմունքը Վանաձորի բժշկական կենտրոնի կազմում գործում է շուրջ 10 տարի, իրականացնում է հիվանդությունների ստացիոնար և դիսպանսեր վերահսկողություն։ Դիսպանսերի վանաձորաբնակի հիվանդներն ունեն բացված ամբուլատոր քարտեր և մշտապես վերահսկողության ներքո են ամբողջ կյանքի ընթացքում։ Մարզի տարբեր տարածաշրջաններից ու ռուսկաբանական բաժանմունք դիմում են խորհրդատվություն ստանալու համար, ուղեգրվում են պոլիկլինիկաներից, մասնագիտացված հիվանդանոցներից ստացիոնար բուժում, քիմիոթերապիա ստանալու համար կամ բուժումը շարունակելու նպատակով։ Նաև ցանկության դեպքում կարելի է հետազոտվել առանց խոչընդոտի, նշում է բաժնի ղեկավարը։ Հիվանդները բժիշկներին դիմում են հիվանդացության 3-րդ կամ 4-րդ փուլերում, որը դժվարեցնում է բուժման ընթացքն ու ազդում սպասվող արդյունքի վրա, նշում են մասնագետները։ Սակայն հաշվի առնելով Վանաձորի բժշկական կենտրոնում առկա պայմանների բարելավումը և մասնագետներով համար լրումը, որը հնարավորություն է տալիս հիվանդությունը ախտորոշել բավականին արագ, բժիշկները հույս են հայտնում, որ մարզի բնակիչների մոտ հիվանդության ուշ դիմելության ցուցանիշները կնվազեն, հիվանդությունը կդառնա հեշտ հաղթահարելի։ Հագեցած է կենտրոնը, կարելի ասել, գրեթե բոլոր անհրաժեշտ հետազոտությունների հիմնական մասով իհարկե։ Շատ քիչ դեպքերում է, որ անհրաժեշտությունը լինում է կոնկրետ դժվարամաչելի հետազոտություն իրականացնելու առումով, որ հիվանդները թիմեն Երևանում հետազոտվելու, ապա նորից վերադառնալու, որպեսի բուժման տակտիկական ճիշտ ընտրություն լինի և բուժման շարունակությունը։ Ուրախալի այն, որ նաև վիրահատությունները կարողանում են կազմակերպել, ինչի նախկինում դեռևս չին կարողանում կատարել, որտեղ մասնագետի հետ կապված ունենք խնդիր։ Հիմա ունենք երիտասարդ մասնագետ և կարողանում ենք նաև կազմակերպել վիրահատական միջամտությունները։ Քաղցկեղային հիվանդությունների բուժման միակ մեթոդը, որից մենք չենք կարողանում օգտվել ապահովել բնակչությանը, դա ճառագայթային բուժումն է։ Իհարկե դա կապված այն ողջ սարքավորումների հետ, որով մենք չունենք ճառագայթային բաժանմունք ողջ հանրապետությունում, ունի Գյումրին և ունի ռուսկաբանության ազգային կենտրոնը։
միայն չենք կարողանում ապահովել այդ առումով, սակայն դա այլ խնդիր չի, հիվանդները ուղղակի ուղեգրվում են կամ Գյումրի, կամ Ուռուցքաբանության ազգային կենտրոն և ճառագայթային բուժում շարունակում այնտեղ, ավարտելուց հետո կրկին մեր հսկողության տակ են լինում։ Բավականին հաջող սոնոգրաֆիկ ապարատ ունենք հնարավորություն գաստրոսկոպիկ հետազոտության, կոլոնոսկոպիկ հետազոտության, իհարկե մեզ ռուսկաբաներիս համար անհրաժեշտ նաև բիոպսիոն մատերիալով ունենք բավականին պատրաստված մասնագետ, որը կատարում է այդ հետազոտությունների արդյունքում ստացած բիոպտատի հետազոտությունը և ունեն հիմնական փաստարկում ախտորոշման, ապահովում ենք հենց այդ միջոցով։ Լաբորատոր գործիքային հետազոտություններով ենք հագեցած, որով չենք զիջում քաղաք Երևանին, այնպես որ երևի թե միայն կոմպյուտերային հետազոտության համար է, որ հիվանդներին անհրաժեշտ է լինում Երևան ուղարկել, ապա նոր շարունակել ընթացքը։ Քաղցկեղային հիվանդությունների սպասարկումն ամբողջությամբ իրականացվում է պետպատվերի շրջանակներում։ Տեղորայքի մեծ մասը ևս տրամադրվում է առողջապահության նախարարության կողմից։ Մարդասիրական օգնությունների դեպքում ևս թանկարժեք դեղեր ստացվում են։ Պետպատվերը չի գործում միայն ամբուլատոր մանիպուլյացիաների և վիրահատական միջամտությունների դեպքում, այս ուղղությամբ սակայն փոփոխությունների սպասում են։ Կարծում եմ, դա ժամանակի հարց է, երբ որ արդեն կարողանանք մենք ցույց տալ այդ աշխատանքների և որակը, և անհրաժեշտությունը, և քանակը, միգուցե և նաև կունենանք դրա պետպատվերը։ Ուռուցքաբանական բաժանմունքի ղեկավար Նարինե Քալաշյանի հավաստմամբ հիվանդությունը հեշտ բուժելի է վաղ փուլերում, սակայն այդ շրջանում որևէ ախտանշաններ չեն դրսևորվում։ Հիվանդությունը կարելի է հայտնաբերել պրոֆիլակտիկ հետազոտությունների դեպքում։ Իրենց արդյունավետությունը ցույց են տվել օրինակ սոցպաթետների շրջանակներում իրականացվող ստուգումները։ Ողջ հանրապետության ստատիստիկ տվյալներով, հա, ասեմ, դիմելիությունը 47% դեպքերում դիմում են առաջին երկրորդ փուլում և 50% դեպքերում վերջին փուլերում հիվանդության, երրորդ, չորրորդ փուլերում։ Եթե մենք ունենանք վաղ դիմելիություն, ապա կարող ենք խոսել 100%-անոց արդյունքների մասին։ Բայց ուշ դիմելիության դեպքում այլևս նմանատիպ արդյունքներ բնականաբար չենք կարող ունենալ։ Իսկ շատ կարևոր է վաղ դիմելիություն, ինչով սա հիվանդությունների խումբ է, երբ որևէ ախտանիշով վաղ փուլերում հայտնաբերել, չի լինում, չի ստացվում, պետք է լինեն պրոֆիլակտիկ հետազոտություններ, սկրինինգային հետազոտություններ, հա, որոնց ընթացքում հայտնաբերվի վաղ փուլերում քաղցկեղը։ Այդպիսի հետազոտություններից մեկը իրականացվում է ողջ հանրապետությունում, համաշխարհային բանկի հովանավորությամբ, դա ՊԱՊ քսուկն է, որը պարտադիր կատարվում է մեր հասարակության մեջ, եթե արդեն այն նստված կլինի, որ անպայման չի, որ ինչ-որ գանգատ լինի, որ բժշկին դիմեն ուղակի պրոֆիլակտիկ հետազոտման, մենք կունենանք բավականին արդյունավետ պայքար քաղցկեղի դեմ, կարողանանք ավելի հեշտ բուժել, ավելի լավ արդյունքներ ունենալ և առողջ հասարակություն ունենալ։ Եվ վերջում բժիշկները նշում են, որ ինչպես բոլոր հիվանդությունների դեպքում, ուռուցքայինների դեպքում ևս առավել արդյունավետ է կանխարգելումը, քան բուժումը, ուստի խորհուրդ է տրվում վարել առողջ ապրելակերպ և պարբերաբար հետազոտվել, դիմել մասնագետ բժիշկներին և ոչ մի դեպքում չզբաղվել ժողովրդական կամ այլ մեթոդներով ինքնաբուժությամբ։ Էրմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորի շենքերից մեկում վնասվել է կոյուղատար համակարգը, բնակիչների ահազանգի հետքերով գնացել է իմ գործընկերը։ Դերելի հետ չեն անում, որ նորից չեն ասում, այն այս սենյակը փակել են, որոնդի առաշվում, որոնդի լսվի ինդեղից վետրոներով ուշ ենք տալի այդ։ Ֆուրման Սուքյասյանն ով ավելի քան 20 տարի է ինչ բնակում է Վանաձորի Տարոն 2 թաղամասի ԿՇՀ 716 շենքում։ Նրա խոսքով կոյուղատարերի հետ կապված խնդիրը տարիների պատմություն ունի, հիմնականում այն գլուխ է բարձրացնում ծմերային եղանակներին։ Հաճախակյա լինում նման դեպքեր, ամիսներ առաջ հելա կրկնվել, խնդրել ենք, մարդ ենք բերել մեր միջոցներով մաքրել։ Ներկայումս շենքի կոյուղին վնասվել է, բնակիչները բազմիցս դիմել են լոռի ջրմուղ, սակայն 10 օր է ինչ խնդրին լուծում չի տրվել։ Բնակիչները յուրաքանչյուր օր զանգահարում են ջրմուղ, սակայն պատասխանը նույնն է, մեքենան փչացել է, մոտ 2 օրվա ընթացքում խնդիրը կվերացնենք։ Քանի անգամ զանգահարել ենք, էլի նույնպես ասել են մեքենան փչացած, այսօր գանք, վաղը գանք, մենք ստիպված մեր ուժերով ենք այլ, հիմի 10-րդ օրն արդեն, ամեն օր մի պատճառաբանություն են անում, ասին մեքենան սարքում ենք, վաղը կգանք, վաղը ասեցին չի լինում, ձեռքով կգանք կանենք, հաջորդ օրը ասին 2 օր հետո կգանք, արդեն 11-րդ օրնա չեն գալի։ Նկարանման ընթացքում բնակիչները նորից զանգահարեցին լոռի ջրմուղ։
Բայց քանի օր ասենք դուք գտեք։ Կապ հաստատվեց նաև վթարային հարցերով բաժնի պետ Մովսես Անտոշյանի հետ, ով նշեց նաև, որ քաղաքում նման խնդրով 50-ից ավելի շենք կա։ 10-րդ օրն է, մենք 11-րդ օրն է։ Խնդրեմ ենք։ Բնակիչները անհանգստացած են, շենքում բնակում են անչափահաս երեխաներ, կոյուղին լցվում են նկուղները, որոնք ինչպես թուրացնում են շենքի հիմքերը, այնպես էլ ինֆեկցիոն հիվանդությունների պատճառ կարող են դառնալ։ Ամենուր զանգել ենք, ամենուր զսկուշացրել ենք, հերթով գալիս է պատվալները թափում։ 11 օր արդեն խնդիրը առաջացել է, ձյաթֆուրմանը զանգարում է, մենք էլ ենք զանգարում, ասում ենք ատենք ու չեն գալի։ Ինչքան շուտ խնդրին լուծում տրի, այնքան լավ, պարզ բան է, թե հետևանքները չսարկվի։ Բնակիչները ցույց տվեցին նաև շենքի դիտահորը, որը նույնպես խցանված է, ըստ նրանց պատճառը կրծողներն են, որոնք տեղաշարժվելուց հող են լցնում կոյուղիների մեջ։ Գալուցի մեջ կրիսներ են շարժում այն կողքի կոչիների արանքից, որտեղից հողը թափվում է մեջը, հիմնական պատճառը դա է։ Բնակիչները պատրաստակամ են օգնելու աշխատակիցներին, որպեսզի խնդիրը շուտափույթ լուծում ստանա։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում անդրադարձ Վանաձորի ձմեռային մարզաձևերի մարզադպրոցին, որը բազմաթիվ հաջողություններ է գրանցել։ Ռեպորտաժը ներկայացնում է Վաչե Մատինյանը։ 13-ամյա Անահիտը և 10-ամյա Սամվելը համապատասխանաբար 3 և 6 տարի է զբաղվում են լեռնադահուկային սպորտով։ Մարզաձևն ընտրել են ոչ պատահական, երկուսի ընտանիքում էլ ձմեռային սպորտաձևերը մեծ նշանակություն և տարիների պատմություն ունեն։ Բացի այդ, նրանց երկուսին միավորում է նաև արագությունը։ Որովհետև մեր ընտանիքում բոլորը իմ հայրիկ հողորդպանները գնացել են մարզաձևը։ Բայց չգնեմ մեզ և արագ ենք իշնում։ Արագությունը։ Շատ է հետաքրքիր։ 1960-ական թվականներին ձմեռային մարզաձևերը Վանաձորում մեծ հետաքրքրվածություն էին վայելում։ Բնակլիմայական պայմանները ավելի հետաքրքիր և բարենպաստ էին դարձնում մարզիկների առօրյան, գործում էր ճոպանուղին և այլն։ Այս մասին չեն մոռացել նախկին մարզիկները, ովքեր արդեն դասավանդում են Վանաձորի ձմեռային մարզաձևերի մանկապատենական մարզադպրոցում։ 1960 թվականից ունեցել ենք դահուկավազք, լեռնադահուկային սպորտ։ Մարզադպրոցը հիմնադրվել է 2014 թվականին, մինչ այդ ատլետիկայի հետ ընդգրկված են եղել մեկ կառույցի տակ։ Առանձնանալուց հետո մարզադպրոցը տեղափոխվել է վերանորոգված շենք և ներկայումս ունի 13 խումբ ավելի քան 100 մարզիկով, որոնց դասավանդում է 8 մարզիչ։ Դասընթացները իրականացվում են մարզադպրոցի կազմում գտնվող տարածքում, որտեղ մարզիչների ջանքերով պատրաստվել է մոտ 300 մետր երկարությամբ ճոպանուղի, ինչը փոքրինչ հեշտացնում է սարը բարձրանալու եղանակը։ Այն մարզումները չի լիարժեք, բայց արդարացնում է իրան, գցենք, որ կարողանանք հաջողության հասնենք հանրապետական մրցումներին։ Խոսելով հաջողություններից, մարզադպրոցի տնօրենը նշեց, որ երկար տարիների ընդմիջումից հետո 50-ից 60 տարվա պատմություն ունեցող մարզաձևը մեծ հետաքրքրություն է վայելում պատանիների մոտ։ Մարզադպրոցի հիմնադրումից հետո ձմեռային մարզաձևերից Վանաձորն ունի 3 սպորտի վարպետ, հանրապետական և միջազգային մրցաշարերի մասնակիցներ և հաղթողներ։ Անցյալ տարի ունեցանք կանանց մեծահասակների առաջի երկրորդ մրցանակակիրներ, որոնք լրացրին սպորտի վարպետի նորման։ Երեխաները շատ սիրում են մարզադպրոցը, գալիս են, պարապում են և զբաղվում են, արդյունքներն էլ միջալուց ասեմ իրենց սպասեցնել չեն տալիս, անցյալ տարի ունեցանք Հայաստանի չեմպիոնուհիներ, իսկ տղաների մեջ ունեցանք 5-րդ տեղ։ Ավելի լավ արդյունք ցուցաբերելու համար անհրաժեշտ են համապատասխան մարզումներ և սարքավորումներ, հավելեց տնօրենը։ Մարզիկների հանդերձանքն էլ ձեռք է բերվել բարերարների օժանդակությամբ։ Ձմեռային եղանակներին մարզիկները պարբերաբար մեկնում են ծաղկաձոր մարզումների, ձյունը հալվելուն պես մարզադպրոցի սաներն անցնում են ամառային աշնանային ցիկլին։ Անվավոր դահուկավազքով են զբաղվում, մարզվում են նաև ամառային չմուշկներով, ամռանը մասնակցում են արշավների, որոնք նպաստում են ընդհանուր ֆիզիկական պատրաստվածության մակարդակի բարձրացմանը։ Հունվարի 30-ին լեռնադահուկային սպորտի Հայաստանի մեծ հասակների առաջնությունն է, թիմը մարզվում է, նախապատրաստվում է ու կունենանք հաջողություններ։ Ինչ վերաբերում է ձմեռային մարզաձևերի զարգացմանը, մարզադպրոցի տնօրեն Ռոբերտ Մաղաքյանը նշեց, որ անհրաժեշտ են համապատասխան սարքավորումներ և մարզադաշտ, որպեսզի մարզիկները ավելի լավ պատրաստվեն մրցումներին։ Ձմեռային մարզաձևերը մեր քաղաքում, Վանաձոր քաղաքում, էլ ավելի կզարգանա, եթե ունենանք ճոպանուղի, եթե ունենանք դահուկավազքի համապատասխան մարզադաշտ, էլ ավելի կզարգանա, էլ բարձր արդյունքներ կունենանք։ Բայց այսօր ճոպանուղի չունենք, սպորտաձևը ոնց որ զարգացման այն աստիճանին չի։
համապատասխան մարզադաշտ է ունենալու դեպքում, քույք ունենալու դեպքում էլ ավելի բարձր մակարդակի զարգացած դպրոց, սպորտ դպրոց կունենանք։ Մարզադպրոցի տնօրենի խոսքով մարզվողների շատերը մեծ ապագա ունեն և անհրաժեշտ է ավելի զարգացնել այս սպորտաձևը։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Այսքանն էին նախատեսել այս թողարկման համար, վերջում տեղեկացնեմ, որ կաթնառատ տանող ավտոճանապարհը կրկին ձնաբքի հետևանքով դժվար անցանելի, այնպես որ խորհուրդ է տրվում նշված ավտոճանապարհով երթևեկել բացառապես ձմեռային անվատ դողերով և խիստ անհրաժեշտության դեպքում պարտադիր 911-ից տեղեկանալով ճանապարհի վիճակի մասին։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները կարճատև դադարից հետո կներկայացնի Էռնա Անտոնյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն վարի ցտեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 5-ից 8-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, Քամին հյուսիսարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 5-ից 8-ն աստիճանաբար կբարձրանա 6-ից 8 հայաստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 8 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն, այստեղ առանց տեղումների արևային եղանակ է սպասվում։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 6 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 9 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 0 աստիճան, տեղումներ չեն սպասվում, հնարավոր է քամի մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն, առավոտյան հնարավոր է անպամացություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ, սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 4 աստիճան տաքություն։ Վանաձորում եւս առանց էական տեղումների եղանակ է սպասվում։ Երևանում փետրվարի 5-ից 8-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերն այստեղ կանխատեսվում է 14 ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ է Բերդ-Ճամբարակ ավտոճանապարհը, դժվարանցանելի են Վարդենյաց լեռնանցքը, M11 ավտոճանապարհի Սոտ-Քարվաճար հատվածը, Աբովյան-Ակունք, Աբովյան-Զարսևաբերդ, Կապուտան-Հատիզ-Զովաշեն, Սարալանջ-Վարդենիս և Լոռու մարզի բոլոր ավտոճանապարհները։ Արագածոտնի, Արմավիրի, Կոտայքի, Սյունիքի, Տավուշի, Լոռու, Գեղարքունիքի մարզերում, M2 ավտոճանապարհի Տիգրանաշենի ոլորաններում և Սարավան Զանգեր ավտոճանապարհին տեղ-տեղ արկա է մերկասառույց։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար, անվաշխտաների կիրառման դեպքում բացի կցորդիչով ավտոմեքենաներից։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։